Բարև ձեզ, սարվա թեման է, իմ զրուցակիցը Քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության փոխնախագահ Հայկ Սուքյասյանն է, բարև ձեզ, պարոն Սուքյասյան։ Տավուշից երթը, որը մեկնարկել էր մի քանի օր առաջ, արդեն մոտենում է Երևանին, ինչ սպասել, նախ ընդհանրապես ոնց եք մեկնաբանում, ինչ կարծիք ունեք այդ շարժման, այդ երթի հետ կապված։ Երթի լթուան երթը, այդ Տավուշի համար ստեղծված շարժման նպատակը ո՞ն է, պայքարել Տավուշի համար, չէ՞։ Հիմա իրենք Տավուշ թողել են վասկով, տենց գալիս են Երևան, որ ինչ անեն, իրենք թող սա բացատրեն։ Ես այդ ինչ է, ընկեր պարոն քաղաքացի Գալստանյանին ուզեմ հարցնել, ենի դուք բոքս սկսեցիք, երբ որ սահմանազատում էր լինում, Հայաստանի Հանրապետությունը ինչ որ բաներ վերադարձրեց Ադրբեջանին, հիմա դուք այդ ցույցը ենթադրել եք, որ հիմա էլ Ադրբեջանի վերադարձնելու հերթն է, եւ դուք այնպեսի մեծ բողոքի ակցիա եք վերադարձ կազմակերպել, ինչի համար, որ Ադրբեջանը չվերադարձնի իր արածը։ Հիմա ձեր արածը դա է, դուք հիմա տեսեք, բողոքում եք, որ սահմանազատումը կանգնի, չէ, բայց Ադրբեջանը մեծ բան ունի վերադարձնելու, այսինքն դուք հիմա սպասարկում եք Ադրբեջանի շահերը, սա ընդհանրապես։ Իսկ թե վերջը մեծ հաշոր նպատակները ո՞ն, այս մարդկանց նպատակը ոչ սահմանազատումը կանգնեցնելն է, ոչ հետո սահմանազատում անելն է, ոչ Հայաստանի ազատություն ու անվտանգությունը, ոչ մի բանն է։ Այս մարդիկ ունեն իրենց գանգերին Ռուսաստանի պարտադրանքը, իրենց սրտում իրենց դեպի իրենց ռոդինա վերադարձը, իրենց հոգում ռուսական աշխարհը, ռուսկի միրը, հակել են հայ հոգևորականի սքեմ և գրոհում են Հայաստանի ազատության և անկախության դեմ, բերելով ձևական կեղծ պատրվակներ, հայրենիք, Տավուշ, որ ետ ոչ մի սեռական կապ իրենք չունեն։ Բայց դա այնպես որոշել են վերջնականապես, վերջի շնչառությունն է, հավանաբար Ռուսաստանից ստացել են վերջին հրահանգը, մոբիլիզացնել ինչ ունեն, որտեվ 3 տարի է ինչ ասես արել են, քաղաքական գործիչ, հետո այդ քաղաքական գործիչը բարոյապես մեռավ, մի հատ տակից մի հատ ուրիշ քաղաքական գործիչ բերեցին, հետ էլ մեռավ, հետո մի հատ ուրիշ բերեցին, հասկացա, որ ես քաղաքական կոչված դասը ռուսական կակեբեի ոչ մի բան է, արմատա հայերը ասում են, ոչ ևս են եղել, հետո տենց ինչ-որ մշակութային գործիչներ, այս մի պաշկեն էլ փակվեց, հիմա վերջի, ենթադրելի է վերջի փամփուշն է, հայաստանյաց առաքելական եկեղեցու սրտում լավ թաքնված, լավ աջեցրած ռուսական կակեբեի հաջորդ մարտյան գունդը հանել են ոտքի։ Մեկը այնտեղ Շիրակի թեմի առաջնորդ կա մի հատ, որ վաղուց պիտի ձերբակալված լիներ, նա այնտեղից հյուսիսից է գրողում դեպի Երևան, սա էլ այստեղից է քշում դեպի Երևան, գան միավորվեն, որպեսզի թույլ չտան Հայաստանին վերջնականապես ազատագրվի, որտեղ ես հենց ուզում հարց տալ, ենի դու կարա ուղեղի այդ խնդիր ունեք, ինչի այդ խնդիր ունեք դուք, օրինակ էլի Հայաստանի Հանրապետությունը սահմանագծում է, սահմանազատում է իր պետական սահմանը, չէ, միջազգայինորեն ճանաչված, և հնարավորություն կունենա ճեղքել այս 200 տարվա ռուս-թուրքական գործարքը, որի մեջ հայությունը պարզապես քայքայվել է, ինչ չեք թողնում, որ ինչ ու ուզացնել եք, տափակ տափակ ամեն մեկը դուրս է գալի, տատս ասել է սահմանազատումը սխալ է արում, սահմանազատումը պետք է ճիշտ արել, սահմանազատման սխալ ու ճիշտը ո՞ն է, դու կարող ա բանը ուղեղ այդ պրոբլեմ ունեք, այտենց բան չկա, պարզ է, սմարտիկ նպատակ ունեն, գանգներին կա իրենց ռոդինայի, իրենց հայրենիքի, հրամանատարների պարտադրանքը, արագ հասեք Հայաստանը, հոշոտեք, հանձնեք ինձ, իրենց արածը դա է, հոգևոր Հայաստան, այսպիսի ախմախություն որտեղ եք տեսել, այս աստիճանի տգետ մարդը, և ասել եմ մեր առիթով, իմ այլ եմ ասում, ինքը որ ասում է հոգևոր Հայաստան, այդ մարդը
այդ քաղաքացի Գալստանյանը, ինքը նկատ ունի Հայաստանի դիակը, նյութական Հայաստանը հանձնեն հողին, մարմինը հոգին մեզ։ Իրաց ուսած է դա, է հոգևոր Հայաստան իրենց առած է դա է։ Բայց ես իրենց ուզում եմ ասել, որ իրենք չեն հաջողելու, անիմաստ ինքները ձեզ ֆիզիկապես մի մաշեք, որտեղ դուք բարոյապես մաշված եք, դուք բարոյապես չկաք մեր ժողովրդի և Հայաստանի կյանք չկաք։ Հայաստանից պահանջում եմ Հայաստանի Հանրապետության իշխանություններից և պետական համապատասխան ինստիտուտներից, պարզ է, որ մեր ժողովուրդը, ես ունեմ այդ վստահությունը, իմաստուն է, մեր ժողովուրդը ուզում է ազատություն և անկախ կյանք, չի միանա այս Հայաստանը հոշոտող գիշատիչների կեղծավոր թեզերին, իրենց երթին, չի միանա, բայց իշխանությունը պետական ամբողջ իրավական համակարգը, պետական բոլոր ինստիտուտները պետք է արտակարգ վիճակում պահի և անհրաժեշտության դեպքում պետությունը պետք է պաշտպանի իրենց։ Պետությունը, Հայաստանի Հանրապետությունը իրեն պիտի պաշտպանի, որովհետև այս հատվածը օտար հատված է, սա թշնամի է մեր ժողովրդին և մեր պետականության, ինչ ուզում ես ճակատներին գրել։ Պասկասյան, իրենք ասում են, որ մայիսի 9-ին են հասնելու Երևան, ու այդ երթը սկսվեց մոտապես մայիսի, գուցե լավ չի հիշենք, այնպես 6-ին, 5-ի կողմերը, այսինքն համընկավ Պուտինի երթևեկանության օրերին, նաև Ռուսաստանի բանակի զորահանդեսին վաղվա, սա զուգատիպություն էր, ինչեր ընտրվել հենց այս օրը կոնկրետ, ինչ են ուզում սրանով ցույց տալ նաև։ Դե, չգիտեմ, համընկել է թե չէ, բայց ամեն դեպքում, եթե ներքին սիմվոլիկա կա, որոշել են այդ օրն էլ մխտարեն երևին, որոշել են այդպես իրենց ռուսական սիմվոլիկան գրկած, որտեղ իրենք ռուսական սիմվոլիկայի կրողներ են, իրենց հայրենական պատերազմի ուշի, որը հայ ժողովրդի համար, Հայաստանի համար հայրենական պատերազմ չի, որում դրանց վեղարները, եթե քաշես վրաներից հանես, ենթադրում եմ տակիս ԿԳԲ-ի աստղերը փայլելու է, առիթ լինի մի անգամ կարելի անել, դա եկել են, ենտեղից ենթադրել է, որ մայիսի 9-ը կնշեն ֆաշիզմի դեմ հաղթանակը, տափակ-տափակ դուրս կտան, Ռուսաստանը ենտեղից կնշի Ուկրաինայում իր ոչռագործությունը, այս սիմվոլիկա է, սիմվոլիկայի արդյունք կա, համընկնում կա, հարազատություն ունեն իրար, նայեք ոնց է, մենք մեր պետությունը և մեր ժողովուրդը Ռուսաստանի կողմից սիստեմատիկ գրոհի տակ է, Ռուսաստանը հեղափոխությունից հետո, իսկ պատերազմից հետո սաստացրել է, սիստեմատիկ կատարում է բարոյալքման գործառույթ, տարածում է հասարակությունում անհուսություն, հուսահատություն, վախ, և նաև սիստեմատիկորեն աշխատում է հեղինակազրկել իշխանությանը։ Եվ Ռուսաստանը այս գործում չի հոգնում, բաներ կա, պետի նկատի ունենանք, և իրենք կարողացել են որոշակի հաջողություն ունենալ, որոշակի ենթադրել է ինչ-որ մի հատվածի վրա սահազություն ունեցած կլինի, թողնի մեր ժողովրդի մի հատվածի մոտ, ենթադրել է, որ այդ հատվածն էլ կարող է դուրս գա, իհարկե իրենք չնչին են, բայց ամեն դեպքում, և մենք այդպես սիստեմային գրոհի տակ ենք Ռուսաստանի կողմից, դա մեր իշխանությունը սա պիտի նկատի ունենա, որ կարող է ինչ-որ բաներ որոշակի ազդեցություն ունեցած լինել մարդկանց հույզերի վրա, 3 տարի է վախի, հուսահատության, անելանելության բան է տարածվում, ես նաև ես գիշատիչների կողմից, և հիմա հավանաբար զեկություններ ունեն, որ մի քիչ հաջողություն ունեն այդ տեղեկատվական հոգեբանական քարոզի արդյունքում, և որոշել են հիմա վճռականորեն գրոհել, դե թոգան կտեսնենք, էլի, թոգան կհասկանանք, ես բայց ես իրենց ուզում եմ ասել հետևյալը, իրենք գիտեն, Հայաստանում միայն իրենք են, այն դուք չեք, բա որ հանկարծ ենթադրենք Հայաստանի անկախության և ազատության պաշտպանները կանգնեն հանկարծ, որ մենք կանգնենք, հետո ձեր ասելով չի, այդ ձեզ թվում է, թե դուք կարակ այդ ձեր չեղած ուղեղներով, ձեր փչացած հոգիներով, ձեր ռուսական աղտեղության մի ամբողջ աստվածաշնչյան Հայաստանի դեմ քշել,
Դա հետևապես դուք պետք է նկատի ունենաք, որ այտենց մենակ դուք չեք, ձեր դեմ էլ ուժ կա, շատ ավելի մեծ ուժ կա, նախ կա պետությունը, Հայաստանի Հանրապետությունը եւ կա մեր ժողովրդի ճնշող մեծամասնությունը, լավ 90 չասենք 80%-ը, որը ձեզ ցույց կտա, թե որ ճանապարհով դուք պիտի գնաք։ Այդ ճանապարհը լավ կլիներ դուք օրինակ երթ վերցնեիք, գնայիք Գյումրի, Աճապահյանին գրկեիք, մտնեիք ռուսական ռազմաբազա եւ այդ ռազմաբազայ վ ռադներդ քաշեք դեպի Ռուսաստան, այդ է ձեր տեղ։ Դուք Հայաստանի հետ եւ հաջողոթ եք կապ չունեք։ Բայց այն դեպքում իրադրություն է, թե հասկանալ որ պետությունը դեռևս հանգստություն չունի, իրենք ինչ են անում, անընդհատ պետությունը պահում են անկայուն։ Նայեք, անկայունության դեպքում պետության եւ իշխանության հեղինակությունն ընկնում է։ Եթե ցանկացած իշխանություն ունի կարևոր ֆունկցիա, անել այնպես, որ հասարակություն լինի կայուն, եթե հասարակությունը կայուն է, նշանակում է հասարակությունը վստահում է իշխանությանը, չի բողոքում, ցույց չի անում, բայց սրանք անընդհատ անկայունության օջախներ են ստեղծում։ Իհարկե դա արհեստական է, դասմիևը դա որոշակի իմաստով իշխանության հեղինակության վրա ազդում է, եւ եթե հեղինակությունը ունկավ, հեղաշրջման հնարավորություն կառաջանա, ես էլ են արել ինչ որ իմաստով։ Բայց միևնույն է, մենք պետք է արձանագրենք իրենց հաջողությունը մինիմալ է, մեր ժողովրդի հաջողությունը մաքսիմալ է։ Մեր ժողովուրդը վերջնականապես պարզեց, որ ինքը ունի օկուպացված եկեղեցի, գործակալական ցանց իր եկեղեցում, որ վերջնականապես հասկացավ, որ այն վաթարագույն անցյալը, որը գարան մորթով 1000 ձևի 70-ատ գույն, 8000-ատ կաշի փոխելով եկավ ամեն անգամ տարբեր մի հատ մեռել գտնում բերում դայաղերը այս ժողովրդին։ Տեսա, որ այս մարդիկ էլ ըստ էության Հայաստանի հետ կապ չունեն։ Դա համար իրենց կանչային անաղորդ են լինելու, բայց այստեղ կա խնդիր, պիտի նկատի ունենք, որ այս հատվածը ռադիկալ հատված է։ Իրենք խաղաղ ցույցերի չեն գնա, ենթադրելի է։ Սա Հայաստանի Հանրապետության թշնամի սեգմենտ է։ Սա մեր ժողովրդի, մեր պետության թշնամի։ Այո, այսինքն իրենք ռադիկալ են, նայեք ոնց է։ Դա օրենք է, եթե բողոքը զանգվածային չի, ինքը քիչ խմբով է, այդ խումբը ավտոմատ վերածվում է ռադիկալ խմբավորման, ավտոմատ գնում է ռադիկալ գործողությունների։ Ինչու՞, որովհետև նաև ինչու՞, որովհետև Հայաստանի Հանրապետությունը արդեն սահմանազատում է իր տարածքը, դուք եւ 200 տարվա կրկնում եմ, այս ցեղասպանածին, արնոտ քաղաքականությունը, նայեք մեր ժողովուրդը 200 տարի է միգուցե ավելի հանգստություն չունի, կերել են մեր ժողովրդի կյանքը, մեկ թուրքն է մորթել, մեկ ռուսն է մորթել, մեկ իրար են պաստվել, մեկ մեր ժողովուրդը հանուն ռուսի է մորթվել երկրորդ աշխարհամարտում, այսինքն մեր հիմչև հիմա գործարքներ են անում, հայությունը մարշվում է ու մարշվում եւ շրջանում, եւ այս պետությունը հանկարծ որոշել է սահմանազատում անի, վերջնականապես մի հատ խաղաղ կյանք, անվտանգ պրոգրեսիվ կյանք ապահովի, տեսեք էլի չեն թողում սրանք։ Այսինքն ես այս մարդկանց հարց եմ տալիս, դուք կարող ա ցնդել եք, արա, դուք որ ասում եք սահմանազատում չանենք, տատուս օրացույցով արա, պապուս գրվածքով արա, քերուս կանգա սիրացի գրածով արա, հո դուք հիվանդ չեք, հիվանդ եք դուք, ի՞նչ ա նշանակում սահմանազատում չանելը։ Այսինքն ձեր նպատակը սահմանները թող մնա, մնա անհանգիստ, մնա ռազմաճակատի գիծ, երբ ուզենաք բորբոքեք այդտեղ հազարումի այլա, ձեր ուզածը դա է, բայց ես իրենց ուզում եմ ասել հետևյալը, Հայաստանի Հանրապետությունը իր մարմնի միացվածը արդեն սահմանազատել է, եւ դուք չկաք այդտեղ, մյուսեն էլ է սահմանազատել, իրականում նայեք, եթե այս աղտեղությունները հանենք, ինչ որ իրենք անում են, պետությունը հանգիստ է, պետությունը հանգի սահմանազատում է, դուք որ խնդիր տեսել եք այս սահմանազատման ընթացքը, ոչ մի խնդիր չկա, ուղղում համենայնպես ոնց որ գոհ է, հանգիստ է, եւ այն որովհետեւ պետությունը արդեն որոշակի իմաստով կայունից հանգստություն ունի եւ հանգի սահմանազատում, եթե այս աղմուկը հանենք, բայց նրանք ինչ, այս աղմուկը կցել է 1000-ումի 4 հոգով 4 միլիոն մարդու շուխուր են անում, իբրև թե իրեն գեսիմ, որտեղից նայում ես, այնտեղից մի 30 մարդ չկա ու հետները գալիս է, այմեն այն հյուսիսից եկողները բանը Շիրակի թեմի առաջնորդը, դա էլ դուք դրա խոսելու թե ձևը տեսել եք այդ մարդու, դա ընդհանրապես հոգևորականի խոսելու ձևը, դա թեմի առաջնորդի խոսելու ձևը, դա շուտ գողական բառապաշար բազարներ է անում,
Բայց հիմա ես դրա համար ասում եմ, եթե լիներ քրիստոնեական ժողովրդական կուսակցություն, իշխանություն, այդ մարդը վաղուց մի հատ հանգիստը հանգստանում է քրեական օրինակ որևէ խցում, որտեղ իրենք միջպետական կոնֆլիկտ են ներառում։ Իրենց արածը Հայաստանի Հանրապետության պատերազմի ներքաշելն է, քրեական անձնագործությունը իրենց արածը։ Եվ այստեղ պետք է մեր իրավաբանները, որովհետև տեսնում ենք, որ ռևանշիզմը փաստաբանների բանունի, չէ՞, մի հատ վահանով ծածկել է իրան։ Այսպես փաստաբանները ֆունկցիա ունեն։ Ինչ ուզում եք արեք, գրեմ կարծարաստը։ Այս փաստաբանների ֆունկցիան Հայաստանում հանցագործությունը արդարացնելն է, բայց այս կողմից չկա իրավաբան, փաստաբան։ Մի հատ հենց դրեք այդ մարդը, դատի տվեք այդ մարդուն։ Եվ վեգաները դրանց հակից պետք է անվի։ Վեգաները կանեք, դուք կտեսեք, որ տակի ռուսական կագեբի աստղերն է փայլում։ Այսինքն սա պետք է նկատի ունենանք, իշխանությունը պետք է նկատի, որ սա ագրեսիվ սեգմենտ է։ Ինքնուսան փչացած, ինքնուսան ռուսականացած հատված է։ Եվ այս հատվածը ատում է Հայաստանը իր ծնված օրվանից։ Այս հատվածի համար անհասկանալի Հայաստանն ինչ է։ Անհասկանալի, այս հատվածը չի հասկանում, ինչ է ճանաչում անկախ պետություն, չի հասկանում։ Իր հայրենիքը հոգու ոսկորների մեջ, գիտակցության մեջ օրորոցից դրված է, որ Ռուսաստանն է։ Սրանք մի հատվածը գործակալ է, մի հատվածը այդ հոգեկան հիվանդությունն ունի։ Դա մա քշելու է մեր պետության դեմ, սրանք թշնամի են մեր պետությանը։ Դա մա պետական ապարատը պետք է լավ աշխատի, եւ սրանց գանգին ամբողջ իրավական համակարգը պետք է աշխատի։ Եվ այդ բոլոր կեղծ թեզերը ոստիկանությունը չի կարող բան, ինչ գիրա, ուշ գիրա, ոչ չի կարող։ Հայաստանի Հանրապետությունում ոստիկանությունը ունի օրինական ուշ գիրարելու մենաշնորհային իրավունք։ Մենաշնորհային, եւ ես պետությունից իշխանությունս պահանջում եմ, այդ ոստիկաններին չանեք դրանց դիմաց շորտիկ մայկով կանգնացնեք։ Դա ոստիկանությունը, դա պետության տեսքն է, պետության, եւ պետության պետական կարգը պաշտպանող իրենք են։ Այդ ոստիկանները պետք է լինեն համապատասխան հանդերձանքով, եւ յուրաքանչյուրը պետք է տեսնի, որ պետական կարգը խախտելու դեպքում ինքը պետությունից կստանա իր գանգին։ Եվ սա պետք է լինի, մենք բանակը պետք է հասկանանք, որ այդ հատվածը հասկանա, որ ինքը չի կարող պետական կարգը խախտել, եւ նաեւ մեր ժողովրդի այն հատվածը, եւ մեծ մեր ժողովուրդը, հավաքական մեծամասնության, որը ուզում է հանգստություն, որը ուզում է ազատ անկախ ապրել, ինքը պետք է զգա պետական պաշտպանություն։ Պաշկեսյան, այդ շարժումը, այս քայլը տվողջունել են, նու բացի են քրեա օլիգարխիկ համակարգի ներկայացուցիչներից, որոնք անցնում են տարբեր գործերով կամ փախած են երկրից, նաև Արցախի այն պաշտոնյաները, որոնք բառացիորեն Արցախը հանձնեցին ռուսներին, ռուսները հանձնեցին Ադրբեջանին եւ այսօր Հայաստանում են։ Այդ մարդիկ նույնպես ողջունում են այս քայլը, դա արդյոք այն պահն է իրենց համար, երբ ասում են, որ Արցախի այդ իշխանությունը Հայաստանը եկել հատուկ հեղաշրջման կամ հեղափոխական գործընթացներ սկսելու նպատակով։ Նաև իրենք հիմա որոշում են Արցախի երկրորդ սցենարը Հայաստանի Հանրապետությունում իրականացնել։ Այդ մարդիկ, ես մեր ժողովրդին առաջարկում եմ, նաև լրատվամիջոցներին եմ առաջարկում, հրապարակեք մի հատ դրանց անունները։ Մեր ժողովրդը դրանց դեմքերը պետք է տեսնի, ովքեր են եղել Արցախի ազգային ժողովի պատգամավորները, նախարար, մախարար, ովքեր որ կան, ովքեր են, որ այս մի կապիտուլյանտին բերեցին, դրեցին բան Արցախի նախագահ, մեր ժողովուրդը պետք է իմանա, ովքեր են Արցախի լուծարմանը մասնակցել, եւ դրանք բոլորը պետք է պարսավանքի ենթարկվեն, հանրային պարսավանքի։ Այդ մեկ, որ փողոցում տեսել մարդիկ իմանա, որ սա բան է, լուծարի չէ։ Մենք այսօր աջակցում ենք հայլողներին։ Այո, հա հայլող, որտեղ իրենք դրա համար են Արցախը լուծարել։ Իրենց այս պետությունը, նայեք, հիշում եք, Հայաստանի Հանրապետությունը, որ հազի ոտքեր կանգնում պատերազմից հետո, բարոյական ճշճում կա, ռազմական, հոգեբանական, ժողովուրդներ վհատված, Ռուսաստաններ ճշճում, սրանք են Հայաստանի կյանքը ցնցում, Ադրբեջաններ տարածքներ տալիս, այդ Հայաստանը այդ արնոտ վիճակում կարողացել է Արցախի համար մի քանի բանակցային ֆորմատ ստեղծել, բանակցելով տարբեր պետությունների հետ, աղաչում է դրանց, ասում են գնացեք բանակցեք, այ ուռած գլուխներ, բայց դու գնացիք, ընտրեցիք ձեր համար մի հատ կակեբեշտիկ, այդ կակեբեշտիկով հանձնեցիք Արցախը, հիմա դուք եկել եք ստեղ, ինչ եք անում, դուք ո՞վ եք ընդհանրապես, ո՞վ եք դուք ընդհանրապես։ Եթե ես կրկնում եմ, եթե քրիստոնեական ժողովրդական կուսակցությունը լիներ իշխանություն, Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը վաղուց դրանց հավաքել էր,
Եվ վերջ, պետության կյանքը ցնցելու համար։ Իհարկե իրենք Արցախը հանձնեցին, որ գան Արցախով, Արցախը հայության իբրև թե մեջներն էլ հասած ռուսական ԿԳԲ-ն բան է դրել, մարդ է դրել։ Մտեք գրոհեք Հայաստանը ցնցեք, բայց դուք տեսեք, որ պետությունը լավագույնս կազմակերպված Արցախ հայության ընդունումը Հայաստանի Հանրապետության, այսինքն մեր պետական ինստիտուտները վարձ չեն աշխատել։ Հիմա դա էլի նույն բանն է, այնի չեկիստները միացել էս մի չեկիստերի։ Իրար հետ չեկիզմի սիմֆոնիա է Հայաստանում, տենց ինչ կա թաշախուստ ամբողջը, ինչ կա մամրակալած դեմքեր կան, ջրերս են դուրս եկել։ Եվ հիմա դա վերջնական է, պիտի սպասենք սրանց գրոհին։ Իհարկե թույլ, բայց այդ գրոհը լինելու է։ Սրանց կգան այս երկու ախպերները ԿԳԲ-ի, այս թևերի ղեկավարները կգան, սրանց ենթադրում են, որ կմիանա օպերայի այդ կանաչները մաշող են, մի հատ հյուսիսային բևեռից մի հատ ազգայնական ԿԳԲ-ի երկրորդ թևը կա, դրանք են միանալու, ռևանշիզմը միանալու է, սրանք հիմա ասես մի հատ բռունցք կդառնան, ռուսական բռունցք Հայաստանի անկախության ճանապարհին, և մենք պետք է փորձենք գրոհել։ Եմ եկ պի ուշադիր լինենք, ես մեր ժողովրդին առաջարկում եմ ընդհանրապես չունենալ մտահոգություն, որ կարող են սրանք հանկարծ հաջողել, ոգիները տեղը պահեք, Հայաստանի Հանրապետությունը բավական չափով կազդուրվել է, որտեղ պտի բաներ կան, նկատի ունենք, հաջողեն, թե չէ, երկը չեն հաջողելու, իհարկե որտեվ եթե իրենք հաջողեցին, Հայաստան չի լինելու, բայց քանի որ Հայաստանի Հանրապետության հավերժը, իրենք չեն լինելու, իրենց աստեղային ժամեր անցել են, իրենք քաղաքականապես գոյություն չունեն, իրենք բարոյապես էլ գոյություն չունեն մեր ժողովրդի կյանքում, իրենց աստեղային ժամը նոյեմբերի 9-ն էր, դա չեն կարողացել, իրենց աստեղային ժամը Արցախահայության տեղահանումն էր, որի կազմակերպմանը իրենք մասնակից են, դա անցավ, չկարողացան։ Հիմա այս ընթացքում տեսեք, Հայաստանի Հանրապետությունը բավարար չափով շնչառություն է հավաքել վերջի երկու տարվա մեջ, հավանաբար Ֆրանսիայի հետ հարաբերություններն են խորացել, ռազմաքաղաքական, Հնդկաստանի հետ են հարաբերությունները խորացել, ռազմաքաղաքական, Հայաստանի Հանրապետությունը Եվրոմիության դիտորդներով իր մարմինն է փակել, Եվրոմիության դիտորդները կան, Հայաստանի Հանրապետությունը ԱՄՆ-ի հետ լավագույն հարաբերություններ ունի, Հռոմի ստատուտն է վավերացրել, բանակն է ինչ-որ իմաստով զինում, կահավորում է նաև սահմաններում տարբեր բաներ, պետական ինստիտուտներն են կարգի եկել, սահմանազատում է կարողանում անել, այսինքն իրենք ո՞նց են հեղաշրջում անելու այստեղ, ո՞նց։ հետևապես դա հավանականությունը զրոյին մոտ է, իհարկե ասենք 0.5% կա, որը պետք է վերահսկել, բայց դա զրոյին մոտ է, ես իրենց հիմիկվանից ուզում եմ ասել, դուք չեք հաջողել, ավարտված է, Հայաստանի Հանրապետությունը այս 200 տարվա ձեր հայրենիքի և ձեր հայրենիքի դաշնակցի Թուրքիայի 200 տարվա գործարքը ճեղքել է, մենք արդեն պոկվում ենք ձեզից, դուք որպես հոգեբանորեն ճորտության հետ պայմանագիր կնքած մարդիկ, դուք մնալու եք Հայաստանի վատարագույն անցյալում, և գետնի տակից Հայաստանը ծավում է, բայց մենք ուշադիր լինենք, մեր ժողովրդը պետք է ուշադիր լինի, և իշխանություններից կրկնում եմ, էլի պահանջ կա, հետևեք այս գործընթացին, իրենք պիտի լինեն վերահսկողության տակ, այնտեղ ուզում է լինի հոգևորական, հոգևորականի հոգևորական, արքեպիսկոպոս, տեր հայր, ինչ ուզում է լինի, որոնք պարզապես դիտոսները վերցել են, բայց իրենք ԿԳԲ-ի գործ են անում, ով օրենքը խախտես, պիտի ենթարկվի համապատասխան քրեա իրավական ներգործության, եթե քրեա իրավական էլ չի, քաղաքացիական իրավական, ոնց ուզում է լինի, և պետությունը ինքն իրեն պետք է պաշտպանի, ես մի ընթացք է, մենք կանցնենք, և Հայաստանի Հանրապետությունը արդեն կբռնի ազատության անկախության ճանապարհը, բազմաթիվ խոչընդոտներ հաղթահարված են, գլխավոր խոչընդոտ էր Ադրբեջանը, որը չեր ընդունում սահմանազատումը, քարտեզ չեր ընդունում, Ալմահատին չեր ընդունում, հիմա ընդունում է, տեսեք մենք այս խոչընդոտը հաղթահարել ենք, Ռուսաստանի ճնշումն է թուլացել, Հայաստանի Հանրապետություն ԵՄ-ի հետ է համագործակցություն տարբեր կառույցների հետ, արդեն ԱԳԻ-ն բան հաղթահարել ենք, մնացել է մի հատ պրոբլեմ, մի հատը չի, նրանք դեռևս կան որպես պրոբլեմ, բայց դրանք տեսնում եք հաղթահարում են, գլխավոր մի հատ պրոբլեմ է մնացել, ռուսական ԿԳԲ-ի 5-րդ շարասյունը, և սրանք չպիտի հանկարծ լինի այնպես, որ սրանք հաջողություն ունենան, Հայաստանի Հանրապետությունը իր ամբողջ մարմնով պիտի վերահսկի սրանց, որսի սրանք հանկարծ պետական կարգը չխախտեն։
Շնորհակալություն։ Սա օրվա թեման էր, զրուցակիցս քրիստոնեա ժողովրդավարական կուսակցության փոխնախագահ Հայկ Սուքիասյանն էր, կհանդիպենք առայժմ։